դեպքում կան հարուցված քրեական գործեր առաջին դեպքում, երկրորդ դեպքում կան վերահաշվարկի դիմումներ եւ իրականացվում է վերահաշվարկ, որի արդյունքները հստակ պարզ կլինեն ու կասեն։ Ես քրեական գործերից, եթե չեմ սխալվում, այս պահի դրությամբ 2 գործ քննչական կոմիտեում է, 6 գործ գլխավոր դատախազությունում։ Այսինքն կան քայլեր են արվում, մյուս գործերով շատ կարևորում եմ այս պահը, որ նաեւ լրատվամիջոցները ֆիքսեն հենց ձեր լրատվամիջոցների հրապարակումների հիման վրա, ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում 100-ից ավել գործերով, որոնց արդյունքներում պարզ կլինի կրկին քրեական գործեր հարուցվելու են, թե ոչ, որտեղ դրանց ծավալը մեծ է բավականին, անմիջապես 2 օրվա ընթացքում դժվար է ասենք 200-300 հրապարակման կապակցությամբ պարզել կան քրեական գործի առերևույթ հանցագործության հատկանիշներ, պարունակող քրեական գործի հատկանիշներ, թե ոչ, նրանք, որոնք հստակ են եղել, արդեն քրեական գործերը հարուցված կան, որոնք որ ոչ, ապա նյութերը նախապատրաստվում, հետո կորոշվի հասնում, դուք աստեսել եք հայտարարություն կամ ձեր նոթագրման պետ բարերով տեսել եք արձանագրություններ կոնկրետ կազմված են, տրված են իրավապահ մարմիններին, ոչ թե հիմա այս պահին ես պիտի դրանց վերջնական պատասխանը տամ, այլ իրավասու պետական մարմինները։ Մեզ համար հանրաքվեի հետ կապված վստահության մթնոլորտ ստեղծելու հաջորդ քայլը անմիջապես հենց այդ ձեր ահազանգերին հետամուտ լինելն է, դրան համապատասխան եւ քրեական գործերը եւ գործընթացները, երբ որ դրանից հետո ձեր ահազանգերից հետո դուք կտեսնեք, որ ոչ մի բան չի արվել, գնահատականները դուք հնչեցրեք, նրանք ովքեր եւ արջի ծառայություն են մատուցել, նրանք ովքեր իրենց լիազորությունները գերազանցել են, նրանք ովքեր խախտումներ են արել, Հովիկ Աբրամյանը հայտարարեց, որ ընտրախախտումների մասին հայտարարությունը տեսայերիզները մոնտաժված են, ով էր նրան այդ տեղեկությունը տվել, հնարավոր է դուք էիք ասել կամ քրեական գործերից էր եզրակացրել, որտեղից նրան նման ինֆորմացիա։ Ուրեմն ես չեմ կարող ասել, թե այնինչ որ ասել է վարչապետը, ես վարչապետի ասացները չեմ մեկնաբանում, եթե նրան նման ինֆորմացիա տրամադրվել է, նշանակում է այդ ինֆորմացիան, այն ինֆորմացիան, որ ինքը տիրապետում է, նշանակում է դրանում կան օբյեկտիվ հիմքեր։ Ես նման տեղեկություն չեմ տրամադրել, որովհետև իմ իրավասության շրջանակներում չէ։ Պատկան մարմինները, եթե տրամադրել են, նշանակում է նման ինֆորմացիա ինքը տիրապետում է։ Ո՞վ է մոնտաժը ձեր կարծիքով։ Ոչ թե խոսքը վերաբերում է նրան, որ շատ իրավիճակներում հնարավոր է այնպիսի դեպքեր, որ գրել նյութը հրապարակել, դրա տեսանյութը չկցել, հնարավոր է տեսանյութը ներկայացնել կտրտած ձևով, որ ես սպասային պատկերացումն եմ ասում, ոչ թե կոնկրետ դեպքում, չէ՞ցի։ Հակական վերաբերմունք է դա, թե ոչ։ Եվ փորձ է անում ուղղորդել այս պիսով քննությունը։ Ես կարծում եմ, որ դա տեղեկատվություն է, որը նա տիրապետում է, իսկ քննությունը ուղղորդել որևէ պետական մարմին իրավասու չէ, եւ քննությունը հենց հիմա իրականացվում է, եւ արդյունքներում, երբ դուք կտեսնեք պատժված մարդկանց կամ ինչպես դուք եք ասում, արդյունքներում ում որ դուք կտեսնեք, որակումներ ես չեմ տալիս, դա ձեր գործն է։ Արջի ծառայությունը ես դժվար թե ձեզ հիմա տվյալ պարագայում հայերեն ուսուսանեմ եւ ասեմ, որ դա ընդունված ձևակերպում է եւ մնացած դեպքերում արդեն հայոց լեզվի ուսուցման գործընթաց։ Իսկ իրավունք ուներ Հովիկ Աբրամյան նման հայտարարություն անել ձեր կարծիքով, երբ որ դեռ քննություն է գնում։ Ես ձեր հարցերին արդեն պատասխանել եմ, ցույց տուն ձեզ։